Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ապօրինաբար պահվող հայ գերիների հարցն է օրակարգում, շատ անհանգստացնող եւ դիվանագիտական ճանապարհով պետք է այս հարցը լուծվի, դուք էլ Հայաստանի արտգործնախարարն եք եղել, այդ ուղիով ինչ ճնշումներ կարելի է գործադրել, ինչ գործիքակազմ կարելի է օգտագործել, որպեսզի վերադառնան, այո, որը մեր իշխանությունները չեն անում։ Նախ մենք գործ ունենք մի հղպացած ինքնահավան բռնաբեդի մի կողմից եւ անգործունյա դաբալված իշխանության հետ մյուս կողմից։ Մի իշխանություն, որ եթե մի բան պիտի աներ տարիներ առաջ, բայց չարեց, խորացրեց, ենթահողը ստեղծեց, որ մենք ունենանք այսօր բանատներ եւ գերիներ, եւ ինքը մասնագիծ է եւ մեղսագիծ է, բայց մյուս կողմից մենք կոնկրետ իրականության հետ գործ ունենք եւ դա այդ իշխանությունն է, այդ բռնաբետն է, որը Արցախն է բռնազավթել, որը մեր գերիներն է վերցրել, որը այս իշխանության մեղսակցությամբ հազարավոր հայ դղաներին դարել է իրենց մահվան։ Դա որպես նախաբան, իսկ դրա շարունակությունը ամեն մեկը պիտի իր ձևով անի, մեկը պիտի ելույթ ունենա Ռուսաստանում, Եվրոպայում, Ամերիկայում, մյուսը պիտի լրատվական դաշտով վերլուծություն դա, երրորդը պիտի ծանոթ դիվանագետներին, քաղաքական գործիչներին, միջազգային կազմակերպությունների հետ կապվի, որպեսզի այդ ճնշումը լինի։ Ասված դա, որ այդ ճնշման համաստեղությունը բռնի իր թիրախին եւ հասնի նպատակին, բայց պիտի ասեմ, մենք թույլ տվեցինք, որ այդ մարդը կայանա որպես բռնաբեդ, առայժմ աշխարհը կամ աշխարհի գործիչները բոլոր քննադատություններով հանդերձ ընկալում են իրեն, իր նավթը վերցնում են, իսկ այս կողմից մենք ունենք մի արդեն անվավեր դարձած իշխանություն, որը միայն մի սուարյուն է տալիս իր զառանցանքներին եւ իր բռնազավթիչ քաղաքականության։ Ամեն մեկի իր ձևով, ես իմ ելույթով, մյուսը իր զանգով, դուք ձեր գործունեությամբ եւ դա պիտի գա եւ մի խառնարան դառնա եւ ուժի հարաբերակցությունը պիտի փոխվի։ Առանց ուժի հարաբերակցության փոփոխության այս հարցը պիտի չունենա մարդկային լուծում, ցավոք սրտի։ Դրա համար մեր ձեռքում է։ Մինչև հիմա, օրինակ, մինչև գերիների հարցը 7 տարի իշխանությունները ժամանակ ունեին, որպեսզի իրենց վրայից մաքրեին Բաքվի բռնաբետի հորինվածքը, որ մենք ագրեսոր ենք։ Եթե մենք չենք մաքրել, իշխանությունները պետական մակարդակով դրա վրա չեն աշխատել, բնականաբար մեր գերիներն էլ ընկալվում են որպես ագրեսոր պետության, այսպես համախոհի կողմից առաջադրված անձինք, եւ նրանց ազատ արձակումը այդ առումով արդեն ավելի դժվար է դառնում։ Դուք լավ գիտեք, եւ դա գալիս է որպես հայելի արտացոլանք բումերանգ դեպի Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, հայ ժողովուրդ եւ այդ բիդակը ում կողմից, բայց այդ մարդու կողմից տարածվում է մեզ վրա, մեր ժառանգության վրա, մեր գործունեության վրա, մեր արժեքների վրա եւ այո, այդ մարդկանց մեղսակցությամբ եւ մասնակցությամբ։ Դրա համար չեմ ուզում ասել բարձունակ բան ասել արդեն շատ հանրաճանաչ լուծման մասին, բայց մեզ մոտ պիտի էական փոփոխություն լինի, զուգահեռ պիտի այդ փոքր քայլերով աշխատենք, որ այդ գերիների հարցը, բայց բուն հարցը գտնվում է այնտեղ նստած հրաբարակի վրա եւ դա պետք է փոխվի։